cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Bardzo sireli ambisatesner, yeterim nori zıkadik şovuna. İnşpes gidek, zeleten benun, yev Thomasika. İnçin em uzum ara darnam, esor Erevanun khanti aylandak vichaka. Ozluçun, es sanite kandis çi aşkıtum, ես սաղ է տանոն Մարկարյանիք հակերն է, ես գիտեմ, էտի հելավ սաղին սանիտեկով, մանիտեկով սաղին երելի իր։ Ինչ եմ ուզում ասաց լնեմ, ես զիբիլը արդեն թթվելա, հեկեք տարեք առախ կաշեք, ապսոսա, կմենակը պճանա։ Այսօրվա թեման ոսկե ձկնիկն է, կանադառնանք ոսկե ձկնիկի վերաբերյալ անեկդոտներին, մի խոսքով գնացինք առաջ։ Այս մեկ է թմա ձուկ բռնելու, ոբշում ոսկե ձկնիկ ա բռնում։ Ոսկե ձկնիկն ասում է ցանկություն ասա կատարեմ։ Ասում է ոսկե ձկնիկ ջան, համին այ։ Խիամ, մարդ ունի 32 ատատան, բայց ունի մի հատ կլիճ։ Կլին են ցանենք, ասենք ունենամ 32 հատ կլիճ, մի հատ ատատան։ Ասում է հա կլինի խիճին, ասում է դե քելը տենց ունենք։ Արա ասում է ցս ճատացնում, եթե 32 հատ կլիճ ունեն, աճում սալատաները թափում է մնում մի հատ ատատան։ Սի ուրա խանում է 32 հատ կլիճ վրեն, նայ մաշ ծախ բան, ցենս շատ մերսի ձուկ ջան, բան եթում։ Սմարա ստոպ, արա ուր ես եթում, ասում է խի, ասում է մի վեդրո ձուն էլ հետը վեկալ կոննա։ Ալեն մեկը ոբշում էլի ոսկե ձկնիկ ա բռնում, ձկնիկը ասում է ցանկություն ասա կատարեմ, ասում է ոբշում ձկնիկ ջան, ասում է մեր հին Տիգրան Մեծի Վախտվա Հայաստանը գիտես չէ, ծովից ծով Հայաստան էր, հիմա մի բուռող ա մնացել, ասում է հա, ասում է ուրեմ ցանկություն ուսենա, որ այդ ծովից ծով Հայաստանը էլի վերականգնվի։ Արասում այդ ցավը տանը բախը խելքին մոտիկ բաներ, ասա ես ոնց կարամ այդպես բան անեմ, ասում է դե որը տենց հա ուրեմ ձկնիկ, ասում է իրեք հատ գեշ աղջիկ ունեմ, իրեքին էլ ես մի ամսվա մեջ պսակ եմ, մտածում մտածում այս ձուկը սենց անում է նկարները տենամ, նկարները անում հեռախոսով ցույց տալիս, սենց արագի օթելնեմ լուչը դու ենք հարտեզդ ու տենամ ինչ եմ անում։ Սաբարանցի նորում ոսկե ձկնիկ ա բռնում, ձկնիկը ասում է ոբշում ցանկություն պայի, որ այս իգեստում մտածում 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 մտածում, որ ասում է դե պրծի իրեք հատ ցանկություն պայի, ասում է ձուկ ջան դե սպասի մտածեմ, ասում է ժամանակ չունեմ, կեզ իրեք վարկյան ժամանակ, իրեք հատ ցանկություն պայի, թե չէ էթում է, ես իրեք վարկյանում թափով իրեք հատ ցանկություն ապահում, էթում է տուն տենում է իրեք հարգանում մեզ ծծերով մերսեդես ա կայնաց հայաթը։ Մեկ է թում ոսկե ձկնիկ ա բռնում, ես ձուկ ասում է բաց թող ինձ, ես քեզ մի հատ լավ գանձի տեղ կասեմ, մի հատ մեծ անակնկալ ունեմ քո համար, ասում է լասա տենամ ինչ անակնկալ, ասում է ես ինչ տեղը գնում ես, ես ինչ խորության վրա փորում ես, կճուճով ոսկե ա դրած, հանի արի որ տենաս էլի չեմ խափում, արա ասում է լավ է թողում եմ գնա, ասում է գնում եմ փորեմ, որ չէ լավ հանգեցնուս անգամ ձեռս ընկալ գլուխը ծխելեմ, ասում է աշչիկա գնա, ես եթում այդ ինչ տեղ է, այդ ինչ խորության վրա փորում, որ կճուճով ոսկի ա գտնում, ուրախացած ուրախ զվարթ այդ կճուճով ոսկին քաշտալով գալի, ասում ես լճի ափը, ծորում ա ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, ման ոսկե ձկնիկը գալի դնում ա ջրի երես, ասում ա ինչ կա գտար, ասում ա ցավը տանեմ, ասում ա սկզբից չէի հավատում, բայց հիմա նենց ուրախ եմ, ասում ես ինչ մեծ անակնկալ պարգևեց իր իմանում, ասում ա ուզում ես դրանից ավելի մեծ անակնկալ պարգևեմ քո համար, ասում ա հա պարգևի, ասում ա դե կճուճով ոսկին շպրտի ջուրը, ասում ա վատ ես ձկնիկ, այսքան կճուճով ոսկին գիժ եմ, աննորմալ եմ եսի շպրտեմ ջուրը, արա ասում ա դրանից լուրջ անակնկալ ունեմ քո համար, շպրտի, եսի վերջում շպրտում ա ջուրը, մեկ ես ինձ անում, հա հետո ինչ անակնկալ ինձ անում, արա դու նի ուժելի դրա կայֆը չի ջոգի դրա բույնտ, արա բույնտ, բույնտ Չամարցի վալոդ եմ մի մութուլ կարախ խպում ա թեմի տակ էթում ա ձուկ բռնելու, ձկան կարդը կցում ա ոսկե ձկնիկը հանում, ձկնիկը ասում ա ցանկություն ասա կատարեմ, մենակ ինձ բաց թող գնեմ, ասում ա գյատու կրվել ես, օրաղը կա ձուկը կա, էլ ինչ ցանկություն պդի կատարես։ Մեկը ոբշում ոսկե ձկնիկ ա բռնում, ձկնիկն ասում ա ցանկություն ասա կատարեմ, ալ ոբշում եկա փոգեր ա ուզում, թույն մաշնեք ա ուզում բանես, երրորդ ցանկություն ասում ա ձկնիկ ջան կարաս անենց անես քաձից գլուխը քառակուսի լինի, ասում ա դու աննորմալ չես խի քառակուսի լինի, ասում ա չէ դու կարաս անենց անես քաձից գլուխը քառակուսի լինի, ասում ա հա էլի կանեմ, ա վսի ու արեցի արդեն քառակուսի ա, բայց ինչի մը, ասում ա որ դրան ծծսնելուս պիվի շիշը դնելու տեղը լինի։ Սաբարանցի նորոյի տվեն ոսկե ձկնիկ ա բռնում,
Ceknik lasma ile kat sankutsun asa katarin. Orasma ceknik chanas men mes shenki hayati mes plashatken vorka amay taratutuna. Gides et yasma ha eti giden. Asma len sara to net metsa halust mart eti armi. Asma khel et metsa halust mart vor arrav kez inch. Asma chen len sara to garmi asma arrav arten et taratski inch vor mekin nes inch es inch inas. Asma deuram yegrot sankutsun asena to net pride gets vite. Vorote pti met shenk karutsvi mets. Ասվեց հարգանի զարգլամը շենք, ար ասմա ասենք էտ շենքն էլ կարուցպավ, հիմա տրա կայֆը որն է, ասմա երորդ ծանկությունը սենք սավըտ տանամ, որ էտ ներսի գործերը, գյաջի գործը, բանի գործը սավ ես ու հերը սանենք էլի։ Սերևանցին ոսկե ձկնիկ աբրնում, ոսկե ձկնիկն ասմա իրեքը ծանկություն ասա կատարեմ, ար ասմա ցավը տանեմ, իրեքը ծանկություն պետ չէ, մի հատ էլ ծանկություն, որ ասեմ կատարես վզովը, ասմա ինչ ծանկություն, ասա տենա, մանեն ծարա ես խարը բաղցիկ Հայաստանից թողեն սիկտիր ըլնեն էտ հարսիցան, արյակոտ, լավ չիս դու, տիպան իլեն չէ։ Ուրող մեկ է էթմը ոսկե ձկնիկ աբրնում, ծուկ ասմը ծանկություն ասա իրեքըտ կատարեմ, ար ասմը մի չեշ թույն պլնը մի իրարը տուրենք, շմար ասմը դու զգնի բանչ ունես ասելու, ասմարը դու մի չեշ պլնդել թույն իրարը տտի ուրենք, ոպշմ մի չեշ պլնը բերում ու իրարը տուրում պրծնում են, ասմը լավ եգրով ծանկությունը տասը, ար ասմը մի չեշ պլնդում, ար ասմը երկուատ ծանկություն ամենացել լուրս բաներ ուզի, ար ասմը դու մի չեշ պլնդել, ասի բերում այսել են իրարը ծխում, մը լավ երոր ծանկություն ասը, ասմը ձուկ ճան ես յատ պլանից մի հատ է բեր մի քյաշը քյաշը, որ այն լիավ բերում եսի մի քյաշը լեն քյաշում, մեկ էլ ես ծեկանը բացակովում, որ եթե ես ձուկ մեսի ծան, ա որ ես սրեմ դու չորորդն էլ կարաս ուզես, ես ինչ կայպա, արա մեկ է թումը ծողի ապը, որ իրան կցի ջուրը խեղտվի, ոսկե ձեկնի կայելն մաջել երես ասմը, ինչ մոմեն դա խես եկել կեզ ուզում կցես ջուրը, ասմ է ձեկնիկ ճան, ասմ է մի հատ կով ունեինք էտ էլ մեր ապրոստի միջոցը, մետ կովը սատկամ, ասմ է հերս էլ դե ինչ անի, իրեք աղպերենք, մենակ էտ կովով էինք էլ ապրում, ասմ է հերս է գնաց իրան մոստիս կցեց մերավ, ասմ է դարդից են մեծ աղպերս իրան վնաստվեց, էլ վենեքը պրտեց, ասմ է միշն է կաղպերս էլ նատուրի, ասմ է լան էլ չդիմացավ, ասմ է գժվար տարանք գժանոս պան, ասմ է մենակ ես եմ մնացել, էլ ինչ անեմ, նաղեք էլ եմ ընձի մոստից կցեմ ջուրը խեղտում եմ պրծնեմ, ար ասմ է մի հատ ծանկություն ասա, ես կատարեմ, ասմ է ինչ ուզում ես, ինչ ծանկություն ուզում ես, ասա կկատարեմ, ար ասմ է ձկնիկ ճան, կարս հորս երկու աղպերներիս, մեկ էլ կովին անպայման կովին, ասմ է հետ բերես էլի, ասմ է այդ ամեն ինչը կանեմ, բայց պտի մի հատ ընձին ես քունես, որ ես բան ասկնի, ար ասմ է ձկնիկ դու նի ուժելի ուզում ես կովի օրը ընգնես, Չավարցին, լեննականցին ու երևանցին ընգնում են մտկղզի, որը մնում են ատե ոպշում, ոչ մի վերսիա չկա տեից ելնելու, որ ասմ են լավ ձուկ բրնենք ուտենք էլ, մետ ձուկ են բրնում, ոպշում ոսկե ձկնիկա դուրս կան, ոսկե ձկնիկն ասմը դավ է հերթով, ծանկություններ ասեք կատարեն, այս լեննականցին ասմը աբջան ասմը կուզեն էդերթան տուն, առաջինը էտի, երկրորդը հարստություն կուզեն, երրորդն էլ կնիկս թու ավելի սիրունանա, ասմ է արշ չկա, ոպշմ կնիկս սիրունանում ա, փողերով ապով մսըն հետաղերգում իրանցում, սերևանցին ասմ է դու ինչ ինչ կուզես պան, որ ասմ է ծավը տանամ նույն է ինչ-որ լեննականցին ուզես դրանեց ավել բան պետ չի, էտ իրեքն էլ այդ են ծարատում էթան, ասմ է լավ դու էլ ունես, տավայ, կնա, ես էլ այդում, սկյավարցուն ասմ է դու ինչ ես ուզում, իրեքը ծանկություն ասա, ասմ է ուրեմ երկու բոթուլ արագ եմ ուզում, ասմ է հեն, արագը տելավ հետո, ասմ է զակուսկա ալնի հետը, զակուսկին էլ ա տալ ասմ է հետո երորդի ինչ ես ուզում, մեկ էլ են երկու ջայելին, որ գրգիր տուն, ետ բեր հետս խմող ալնի, ուրեմ իրեք ընգերով էթում են ձուկ բռնելու, ոսկե ձկնիկ են բռնում, ես ձուկ ասմ ինձ բաց թողեք ամեն մեկիտ մի հատ ձուկը տանել, ասմ եմ գնացեք տուն, մտածեք շատ լուրջ երազանքներ, պահեք նպատակներ, ու այդ ձուկ ցեք ջարդեք, հենց այդ ձուկ ցեք ջարդեք, այդ նպատակը կիրականանա, ասա սրանք ոբշմ ամեն մեկը մի հատ ձու եկալում էթում են, այն մեկը եկը հարստություն, տներ, ախտոներ, պաշտոն, մաշտոն, ինչ ասես ուզում ավան, ծունքցում ժարդմը տենում այդ ամեն ինչ է լավ, ես եգրորդն էլ նույն ձևի թույն մաշնեք, թույն հարստություն, շենքեր, բիզնեսներ, բաներ, պաշտոնախառը բան, ես էլ ծունքցում ժարդմը սաղելնումը, որը ոչ սրանք իրար ռաստվում են,
Այս երրորդ ընկերոջից խեր խաբար չկար, ասում են, լետ ենք տնաս տուն, էլի տնաս քուչ են, հետ ենք ինչ ա կատարվում։ Էլ ու մեթում են տենում են քուչի գլուխը մեր մեծ հերթ ա գոյաց է։ Այս սազիվ ես հերթը ճղելով բանով էթում հասնում են, տենում են ես իրանց ընկերը, որը բացած սաղ գյուղ է եկեք ունելով էթում ա հերթը։ Ար ասում են ես ինչ լավ, ոնց է լավ, ար ասում ա սուս է արա, ասում ա ոտս պլստած ընգավասի վախ, կյոթել եմ ձունել ատը ջարդվավ։ Մեկը ոպշում ոսկե ձկնիկ ամբրնում ես ձկնիկն ասում ամը ծանկություն ասը կատար են, ասում ամը ձկնիկ չան ասում ամը, ուրեմ են, որ սեքս են կանում կնգաս հետ։ Մի օր ես եմ շուտ պրծնում, մի օր կնիկը սա շուտ պրծնում, ասում ամը տենց հարամ ալլմ էլ է, ասում ամեն ծարա իրար հետ պրծնենք էլի միշտ, իրար հետ հանգստանանք, ասում ամը հաշ չկա, ոպշում ես եթում ատում, ամեն անգամ իշկան կնգանք ունում ամ առաջոյի վրա կայնած գյաչ կսելուց ալլում, մեկ էլ թապում ատակը։ Դոդի գարգում իրա ախրանայի բան է, տեթում են գոպշմ ձկն որսության, խարշա խուստով բան ու վեթում են, ուշմ ձուկ բրնելուց են ալլում ես ախրանում, ոշմ ոսկե ձկնիկա բրնում։ Արոն ծարուկ են ասում այդ, ոսկե ձկնիկ են բրնել, հեմ իսրան ինչ անեմ։ Ասում արա դե տեսի ինչ ա ուզում, տութո է թա էլի։ Սաբարանցին ոսկե ձկնիկ ա բրնում, ներն ա անգնում, ծկանը տանում ա լոն բարդա դենում։ Աս ոսկե ձկնիկը պտի գործողման է թա։ Ոշը ֆրմը կողերեն այդ են ով կա, որ տեղը պաշտոնը ազնի իրան նորինքը գնա գործողման, տենում է կոկորդիլոս մը լարված։ Ասմը կոկորդիլոս, ասմը ես իմ հատկությունները պոխանցեմ կեզ, ես իրեքորով գործողման եմ բենում։ Ասմը մարդիկ որ գանս թե քեզ տենամ, ցանկությունները կկատարես թողեթան, ոչ մեկին վնաս չտաս, ոչ մի հատ կոնֆլիկտ չառաջանաք էլի։ Արա ասում ա արժ չկա, ցավը տանեմ, ասում ա ով գա ինչ ցանկություն ուզի, կկատարեմ կետա, դու արխային գնա արի։ Ես ոսկե ձկնիկը ոպշմ էթում ա գործողման, իրեք որ հետո գալի տենում ես լճի ափին, ոպշմ միտինգ են անում ժողովուրդը։ Սկոկորդիլոսին քաշում ա գրաղ, ասում արա ես ինչ ես արել, ասում մեռնեմ քեզ, ոչ մի վատ բան չեմ արի, ասում ա մեկ եկավ, ասեց ուզում եմ կլիրս կպնի գետին, սրազու ոտերը կերա։ Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։